Դասային հանձնաժողովը դրական եզրակացություն է տվել օրենքի նախագծին, ի դեպ, պարոն Ռուբինյան, այն հանձնաժողովը, որի անդամ է Իշխան Սաղաթելյանը, եւ 4 տարվա ընթացքում ունեցել է 0 ներկայություն, 0 նիստին, իսկ առհասարակ ընդդիմությունը վերջին անգամ ընդդիմությունից մեր նիստերին մասնակցել է դեռևս նախկին պատգամավոր Թադևոս Ավետիսյանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իշխան Սաղաթելյան, ասեցիք, հիշեցի։ Քարոզարշավի ժամանակ ինչ որ վիդեոներ էր նկարում, ասում էր՝ Նիկոլ Փաշինյան, հարց եմ տալիս, պատասխանի։ Այսօր քառօրյայի ընթացքում, այսօր չորեքշաբթի է, կառավարության հետ հարց ու պատասխան է։ Ինձ հետաքրքիր է, Իշխան Սաղաթելյանը գալու է, գրանցվի հարց, ակնկալելով ստանալ պատասխան, թե փախած է մնալու գործից։ Ակնհայտորեն երկրորդ տարբերակ։ Չգիտեմ, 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 սպասենք։ Շնորհակալություն հարցերի համար, հերթագրում։ Եթե Հայաստանում կա Իշխան Սաղաթելյան, որը ցանկանում է գալ եւ հերթագրվել ելույթի հարցի համար, նա կարող է դա անել, տեղեկացնել։ Հարցեր չկան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։